Հունիսի 5-ին տեղի է ունեցել ներքին գործերի նախարարության ձերբակալվածների պահման վայրերում փաստաթղթավորման առնչությամբ աշխատաժողով, որին մասնակցել են ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանը և Երևանում Եվրոպայի խորհրդի գրասենյակի ղեկավար Մաքսիմ Լոնգանգեն։ Քննարկման է ներկայացվել Ստամբուլյան արձանագրությանը համապատասխան փաստաթղթավորման գնահատման զեկույցը, այդ թվում ձևանմուշը, որը դարձել է ինտենսիվ քննարկումների առարկա։ Ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանը շնորհակալություն է հայտնել Եվրոպայի խորհրդի գործընկերներին համատեղ ուժերով հավակնոտ օրակարգ ձևավորելու համար։ Նա նշել է, որ ներքին գործերի նախարարության համար կարևոր նշանակություն ունի մարդու իրավունքների պաշտպանության տեսանկյունից ինստիտուցիոնալ լուծումների նախատեսումը, նշելով, որ առավել կարևոր է նախապատվություն տալ ինստիտուտների կատարելագործմանը, քան իրավիճակային լուծումներին։ Շատ հարթակներում մենք քննարկում ենք տարբեր վճիռների կատարման մասին, բայց ուզում եմ նշել, որ մեր նպատակը ոչ թե պարզապես որևէ վճիռ կատարելն է եւ ըստ այդմ կատարողականը փակել տվյալ վճիռի, այլ գալ ի սկզբանե պետության կամ արտահայտությունից, որովհետև երբ որ Հայաստանի Հանրապետությունը տվյալ կամքը արտահայտել է այդ կամքը ոչ թե մասը կազմելու պարզապես որևէ միջազգային կազմակերպության կամ ստանձնելու որևէ պարտականություն, այլ պետության կամքը եղել է մարդու իրավունքների պաշտպանության համար ավելի բարձր երաշխիքներ նախատեսելը։ Արփինե Սարգսյանը հույս է հայտնել, որ Եվրոպայի խորհրդի հետ համագործակցությունը չի սահմանափակվի միայն գնահատման շրջանակներում, մասնավորապես վերապատրաստումները նակնկալվում ոստիկանության, շտապօգնության և քնչական կոմիտեի անձնակազմի համար, ինչպես նաև ԿԱՊՀՈՎ-ի նյութատեխնիկական համապատասխան հագեցվածություն։ Երևանում Եվրոպայի խորհրդի գրասենյակի ղեկավար Մաքսիմ Լոնգանգեն համագործակցության համար շնորհակալություն հայտնելով ներքին գործերի նախարարությանը վերահաստատել է գործընթացին աջակցելու Եվրոպայի խորհրդի հանձնառությունը։ Մեր ուշադրության կենտրոնում են ձերբակալվածների պահման վայրերում նրանց նկատմամբ վատ վերաբերմունքի փաստագրման մեխանիզմները և մեզ համար մարդկանց իրավունքների պաշտպանությունը առաջնահերթություն է։ Վատ վերաբերմունքի դեպքերի բացահայտման և դրանց վերաբերյալ հաղորդումների ընդունման ստանդարտ ընթացակարգերի բացակայությունը կարող է ոտնահարել ձերբակալվածների պահման վայրում գտնվող անձանց իրավունքները։ Պայմանավորվածություն է ձեռք բերվել վերջնականացնելու փաստաթղթերը, ապահովելու հաստատումը և դրանց հիման վրա վերապատրաստումների իրականացումը։ Աշխատաժողովն ընթացել է ակտիվ հարցուպատասխանի ձևաչափով։ Միջոցառումը կազմակերպվել էր Եվրոպայի խորհրդի ազատությունից զրկված անձանց իրավունքների պաշտպանության ամրապնդումը ծրագրի շրջանակում։ Հունիսի 5-ին ժամը 17:10 Արծվանից Վարդենիս ավտոճանապարհին ծառայություն իրականացնելիս Գեղարքունիքի մարզի պարեկները կանգնեցրել են Nissan Magnix-ի մի մեքենա։ Տրանսպորտային միջոցը չէր անցել տեխնիկական զննություն, մեքենայի կողային ապակիները մքեցված էին, վարորդը վարում էր առանց ամրագոտու և ղեկին ծխում էր։ Դեպի Գեղարքունիքի մարզ ուղևորվող ավտոերթի մասնակից գյումրեցի 44-ամյա վարորդին ներկայացվել են մեքենան կանգնեցնելու բոլոր պատճառները, սակայն նա չի համաձայնել իրավախախտումների հետ, ստեղծել է կոնֆլիկտային իրավիճակ, դրսևորել ագրեսիվ վարկագից, սպառնացել է ոստիկանության ծառայողներին և հայհոյանքներ հնչեցրել բարձրաստիճան ղեկավարների հասցեին։ Անցան կատարած լինելու անմիջականորեն ծակած հիմնավոր կասկածով նա ձերբակալվել ու տեղափոխվել է ոստիկանության մարտուն ու բաժին։ Այստեղ անձնական խուզարկությամբ նրա մոտ եղած պոլիեթիլենային տոպրակում գտնվող անձնական իրերի մեջ հայտնաբերվել է լորազեպամ տեսակի հոգեմետ դեղամիջոցի 4 հաբ։ Սրանց վերաբերյալ վարորդը ոչ մի բացատրություն չի տվել, միայն հայտնել է, որ օգտվում է իր լռելու իրավունքից։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են մարտուն ու քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ներքին գործերի նախարարության բարեփոխումների շրջանակում մեկնարկած թվայնացման գործընթացի արդյունքում արդեն 2 ամիս է, ինչ Երևանի և մարզային հաշվառման քննական ստորաբաժանումներում ցանկացած գործարք կատարելիս քաղաքացիները վճարումը կարող են կատարել տեղում, գործարքը կատարող աշխատակցի մոտ։ Երևանի հաշվառման քննական բաժնի պետ Գարիկ Լևոնյանը մեզ հետ զրույցում նշեց, որ անկանխիկ վճարումները էապես կհեշտացնեն քաղաքացիների սպասարկումը։ Բոլոր աշխատակիցների և աշխատակցուների մոտ տեղադրվել են պոստերմինաներ, որոնք ավելին հեշտացնում մեր քաղաքացիների սպասարկումը, այսինքն կրկնակի մոտենալու և հաստատել պահանջելու կարիք չկա։ Քաղաքացիներից շատերը դեռևս շարունակում են վճարում կատարել ավանդական բանկային տարբերակով։ Մինչդեռ պոստերմինալներով անկախիկ վճարում կատարելը խնայում է և քաղաքացու և գործարքը կատարող աշխատակցի ժամանակը։ Բացի այդ, անկախիկ վճարում կատարելու դեպքում էապես նվազում է միջնորդավճարը։ Ավելորդ թերթերից խուսափելու և հնարավորինս արագ սպասարկվելու նպատակով ներքին գործերի նախարարությունը հորդորում է մայրաքաղաքի և մարզերի հաշվառման քննական ստորաբաժանումներում սպասարկվելիս վճարումը կատարել պոստերմինալներ ով քարտային տարբերակով կամ բջջային հավելվածների միջոցով։
Ոստիկանության Մասիսի բաժնի կողմից որպես անհետ կորած որոնվում է 1956 թվականին ծնված Գագիկ Նիկողոսյանը։ Գագիկ Նիկողոսյանի գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություններ ունեցողներին խնդրում ենք դիմել Ոստիկանության Մասիսի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։ Ներքին գործերի նախարարության կողմից իրականացված օրենսդրական բարեփոխումների արդյունքում ապրիլի 5-ից, եթե պարեկային ծառայողի կողմից կամ տեսալուսանկարահանող սարքերով արձանագրված իրավախախտման գործով կայացվել է տուգանքի որոշում, ապա ցանուցմանը հաջորդող օրվանից 15 օրվա ընթացքում վճարելու դեպքում ի սկզբանե նշանակված տուգանքը կնվազի 30%-ով։ Վճարման պարտականությունը կհամարվի ամբողջությամբ կատարված բացառության վարչական տույժ նշանակելու որոշումը բողոքարկելու դեպքի։ Օրինակ, եթե կայացվել է 5000 դրամ տուգանքի նշանակման մասին որոշում, կկիրառվի բոնուսային նվազեցում 30%-ի չափով, եթե 15 օրյա ժամկետում վճարվի 3500 դրամ, կամ արձանագրված խախտման համար, եթե կայացվել է 20000 դրամ տուգանքի նշանակման մասին որոշում, ապա կկիրառվի բոնուսային նվազեցում 30%-ի չափով, եթե 15 օրյա ժամկետում վճարվի 14000 դրամ։ Այսպիսով 15 օրյա ժամկետում տուգանքը վճարելու դեպքում կկիրառվի 30%-ի նվազեցում եւ պարտավորությունը կհամարվի ամբողջությամբ կատարված։ Վարչական տույժ նշանակելու մասին որոշման մեջ, որն ուղարկվելու է վարորդին, ներկայացված կլինի տուգանքի վազեցման տոկոսայնությունը։ Համակարգը գործելու է ապրիլի 5-ին և դրանից հետո կատարված իրավախախտումների դեպքում։ Մայիսի 1-ից ուժի մեջ կմտնի նաև բոնուսային երկրորդ բաղադրիչը էլեկտրոնային ծանոթման դեպքում ևս 20% նվազ կիրառման համակարգը, ինչի մասին կտրվի լրացուցիչ իրազեկում։ Ներքին գործերի նախարարության կողմից իրականացված օրենսդրական բարեփոխումների արդյունքում մեղմացվել է վարորդների կողմից կանգառի կամ կայանման կանոնները խախտելու համար սահմանված տուգանային միավորի կիրառումը՝ կես միավորի փոխարեն 0.25 տուգանային միավոր։ Միաժամանակ խստացվել է ապակիների լուսատապանցելիության չափի խախտման համար սահմանված վարչական պատասխանատվությունը՝ 1 տարվա ընթացքում կրկնելու կամ ամեն հաջորդ անգամ կատարելու դեպքում կառաջանա 29000 դրամ տուգանք և կկիրառվի 2 տուգանային միավոր։ Փոփոխությունները կգործեն ապրիլի 5-ին և դրանից հետո կատարված իրավախախտ ների նկատմամբ։ Երթևեկության բոլոր մասնակիցների անվտանգության ապահովումը ներքին գործերի նախարարության ոստիկանության առաջնահերթություններից է։ 2024 թվականի մայիսի 1-ից ուժի մեջ է մտնում ներքին գործերի նախարարության բարեփոխումների արդյունքում կիրառվող բոնուսային համակարգի հաջորդ բաղադրիչը։ Մայիսի 1-ից հետո տեսանկարահանող կամ լուսանկարահանող սարքերով արձանագրված խախտումներով կայացված որոշումներն էլեկտրոնային ծանուցման եղանակով ստանալու դեպքում վճարման ենթակա տուգանքի գումարը կնվազի 20%-ով։ Էլեկտրոնային ծանուցումն ակտիվացնելու համար պետք է կատարել հետևյալ հաջորդական քայլերը. անհրաժեշտ է մուտք գործել Հայաստանի Հանրապետության ոստիկանության ճանապարհային ոստիկանության ծառայության առցանց հարթակ roadpolice.am համակարգ։ Օրինակ այսպես. Սեղմելով մուտք կոճակը, հայտնվում եք տրանսպորտային միջոցների ենթաբաժնում, որտեղ երևում են ձեզ պատկանող տրանսպորտային միջոցների տվյալները։ Հաջորդ քայլով սեղմելով ծանուցումներ ենթաբաժինը լրացնում եք էլեկտրոնային փոստի հասցեն, որպեսզի բաժանորդագրվեք և էլեկտրոնային փոստի միջոցով ծանուցվեք կատարված իրավախախտումների մասին։ Էլեկտրոնային փոստի հասցեն լրացնելով և կատարել կոճակը սեղմելով տեսնում եք, ստուգեք ձեր էլեկտրոնային նամակը և անցեք հղումով նշումը։ Հաջորդիվ մուտք եք գործում էլեկտրոնային փոստ և անցնում SMS@roadpolice.am հասցեից ստացված հղումով ու հաստատում այն։ Հաստատելուց հետո կհայտնվեք կրկին roadpolice.am համակարգի ծանուցումների ենթաբաժնում, որտեղ արդեն կանաչ նշանի միջոցով կտեսնեք, որ էլեկտրոնային ծանուցման համար ձեր գրանցումը հաջողությամբ կատարվել է։ Գործընթացը պատշաճ իրականացնելուց և roadpolice.am համակարգում էլեկտրոնային ծանուցումն ակտիվացնելուց հետո ձեր կատարած իրավախախտումների համար սահմանված տուգանքը կնվազի 20%-ով։ Տեսալուսանկարահանող սարքերով արձանագրված խախտումներով, եթե օրինակ պետք է նշանակվեր 5000 դրամ տուգանք, ապա ծանուցումն էլեկտրոնային եղանակով ստանալու պայմաններում կկիրառվի բոնուսային նվազեցում և տուգանքի չափը կկազմի 4000 դրամ։ Ներքին գործերի նախարարությունը զգուշացնում է. Ինտերնետային տարբեր կայքերում բազմաթիվ են տարատեսակ հայտարարությունները, որով քաղաքացիներին առաջարկում են կատարել ներդրում և ստանալ գերշահույթ։ Այդպիսի կայքերի վերաբերյալ տեղեկատվությունները ակտիվորեն գովազդվում են հատկապես Facebook սոցիալական կայքում և Telegram-յան հարթակում։ Արդյոք պետք է վստահել բոլոր այդ հայտարարություններին։ Իհարկե ոչ։ Այդպիսի կայքերում լրացնելով ձեր հեռախոսահամարը ձեզ հետ բավականին արագ հայկական կամ արտասահմանյան հեռախոսահամարով կապ կհաստատեն զեղծարարների զանգերի կենտրոնից, կառաջարկեն գումարային ներդրում կատարել կրիպտոարյուտի կամ այլ ոլորտում, կվստահեցնեն, որ իրենք ձեզ համար կապահովեն գերշահույթ։
միշտ ապեք կատարել ներդրումներ, ստացեք խորհրդատվություն, զանգահարելով 011 52 52 52 ներքին գործերի նախարարության ինտերնետային խարդախություններով թեժ գծի հեռախոսահամարին։ Պարզապես հիշեք, տրվելով այդպիսի կայքերի գրավիչ առաջարկություններին, մեծ է հավանականությունը, որ կկրեք գումարային մեծ կորուստներ։